Ինչ կա, Ազիզ, ոնց ես։ Ոյ, ննա, ծուծա, վախեցա, լավ եմ, դուք ոնց եք։ Ես լավ եմ, Ազիզ, դու ինձ ասա այն գործերի պահը ինչ եղավ։ Ոյ, ոչ մի բան եմ, բժշկից եմ, բժիշկ եմ, բժշկից եմ, բժիշկ, պարզվեց էխինոկոկ ունեմ։ Քոռացա ես իմ աղջիկ։ Լսի, ես էլ վախտին ունեի էխինոկոկ, սենց բլբլթում էր փորիս մեջ։ Ռեհանի փոշին լցնում ես, մեղրաջրի հետ խառնում ես, տենց կուլ ես տալի։ Մաքրում սաղ Վայ, նանա, ծուծա, լավ էլ ինչ ասես, չեմ փորձել, ոչ մի բան չի։ Բարև, նանա, ծուծա։ Բարև, Ազիզ ջան։ Էսի էն հարևան Վալոդի աղջիկն ա։ Գիտես քանի հատ բլոկնոտ եմ սենց թափել, թե քանի հոգի ա սրան տուն բերում։ Դու արա, դու քո գործը հանգիստ արա, ինձ չես խանգարում։ Էն մի սենյականոց տան մեջ էլ 50 հատ հնդիկ ա մնում։ Դե լավ, Ազիզ, ես գնամ, չխանգարեմ քեզ։